Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք հայտնի աստղահոգեբան Լյուսիա Հակոբյանին։ Բարև ձեզ Տիկին Հակոբյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես շնորհակալ եմ աշխատանքս գնահատելով եք կանչել, չէ՞։ Իհարկե։ Տիկին Հակոբյան, նախ ուզում եմ առադառնամ ձեր Facebook-յան էջում, դուք վերջերս մի գրառում էիք արել, որ սեպտեմբերի 23-ից հոկտեմբերի 22-ը ընկած ժամանակահատվածում գտնվում են կշարքի համաստեղության տակ, եւ այս ժամանակաշրջանում պետք է առաջնորդվենք կյանքը պայքարի նշանաբանով։ Կարծես թե հասնում ենք այդ ժամանակաշրջանի ավարտին, ինչ ժամանակաշրջան ենք թևակոխելու։ Դեր կշարքից դուր չենք եկել, 23-ից դուրս կգանք հոկտեմբերի, հետո կմտնենք առիջ համաստեղություն, չնայած մարս մոլորակը դեռ կշերքում է, ես այդտեղ մարսը, որ կշերքում, ասում եմ վախկոտ, ինքը շատ վախկոտ է, որտեղ իրա մարսի նշանը խոյնա և կարիճը, հիմա ամսի վերջից 28-ից հետո կմտնի կարիճ, մարս մոլորակը նոյեմբեր, մինչև դեկտեմբերի կեսը կտևի, շատ ուժեղ շրջան է սկսվելու։ Հիմա նայեք, մարսը կշերքում ինչ է իրանից ներկայացնում, զուգընկերների և գործընկերների հարաբերություն, ամբողջ կշերքն է տենց, զուգընկեր, գործընկեր, ամուսնալուծություններ շատ եղավ, կա նաև ամուսնություններ, այս ամուսնությունները ոչ թե այնտեղ քանի առաջ պետք է երդում տան, այլ իրենք իրենց առաջ, բայց ամենից կարևորը վերևինի համար, առաջի համար երդումը պետք է լինի, ինչքան էլ դու ինչ լինես դեկուս մտքովդ, Տերն ամեն ինչ գիտի, որովհետև գրվում է, չէ՞, տիրոջ տեմ գաղտնիքներ չկա։ Ամուսնությունները հենց այս տարվանից ու հենց այս ամսվանից հոկտեմբեր ու նոյեմբեր ամիսները շատ կարևոր է զուտ երեխայի համար, երեխայի ծնունդի, որտեղ մարդ եկել է այս աշխարհ երեխա ունենալու համար, որ աշխարհի միակ հրաշքն է, սերունդը, սերունդը պետք է աճի ու այն կորուստները, ինչ որ մենք ունեցանք, որը տրված էր, որ պետք է լիներ 25.5 տարի, ու բոլորս 30 ենք ասում, դասատուրնի տարիքն է, որ ինչ որ լիներ, պետք է լիներ մեր Հայաստանը, դա պետք է լիներ անպայման էր լինելու, որտեղ պահը հասունացել էր, հետո միայն Հայաստանում չի, ամբողջ աշխարհում է դա, որովհետև ես շատ եմ դա կրկնել, տիրոջ կանն եմ մոտեցել, իրոք, մաքրվում է, աշխարհը մաքրվում է, մաքրվում է ամեն կեղտից, այս կորոնան հենց այնպես չէր, որ եկավ ամբողջ աշխարհին, դա թթվածնի կապն է տիրոջ հետ, որը կորցրած են, աշխարհն է կորցրել, ու տեսեք, երբ որ այդ վարակը ընկավ աշխարհով մեկ, շատերը մեկուսացան, շատ թիմնարկներ, ձեռնարկություններ փակվեցին, մտան իրենց դռները, այդ էլի գրվում է, մտեք տունը, դուռը ծածկի, ծածուկ խնդրի, երևի հետ մենք պետք է կապը միշտ պահենք, աստվածաշունչը աշխարհի ամենահզոր փիլիսոփա գիրքն է, ինչ հարց ուզում ես, այդտեղ դու կարող ես գտնել, մի նախադասության մեջ նայած ով ինչ ձևի անկալում, մի քան անգամ կարաս կարդաս, քո ուզած ձևով ես հասկանում, չնայած շատերը հիմա խեղաթյուրում են, որ այնտեղ այս բանը ճիշտ չի, ես ասենք չի, այդ իրանց իրավունքն ինչ կուզեն թող ասեն, վերջում ինքը պատասխանը կերևը, ով է իրաք ճիշտ, ով է իրոք սխալ, տիրոջից հեռացել ամբողջ աշխարհը, մենք Հայաստանս համարվում ենք ընտրվածներ, չնայած մարդկությունն է տենց, նույն Արարատը, որ կա հենց նշջին Արարատը, դա հենց ինպես չի, այս ամբողջ պայքարներ ամբողջ հայոց աշխարհի վրա, հայ չէ, հայոց աշխարհի վրա, որ հայերին ուզում են տեղահանան են, ինչի համար Արարատ սառնա, որտեղ դա շատ զորեղ է, շատ իմաստություն կա և մեր հողը շատ բերի է, ամեն ինչ, մեր ամեն ինչն է շատ հարուստ, մեր ջուրը ամենից համովն, ամենից լավն է, այն Միմինոյի մեջ, աշխարհի երկրորդն է, և այն խոտաբույսներ ամբողջ աշխարհը, մեր լեռնաշխարհը հավեցվորմանից գալի, ամեն խոտ ու թուփը տեղը, Տիկին Հակոբյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ այն ինչ ունեցանք պաստորեն 2020 թվականի սեպտեմբերին, ըստ էության պետք էր, որ լինելու էր այն ըստ էության, հիմա այս պահին Տիկին Հակոբյան խնդրում էի ձեր կանխատեսումները, մենք գիտենք, որ թեև մեկ տարի առաջ ստորագրվեց
բոլորիս համար ցավոտ համաձայնագիր, սակայն այդ համաձայնագրից հետո շարունակում են սահմանում զենքերը չլռել, եւ շատ քաղաքական վերլուծաբաններ, ռազմական վերլուծաբաններ կանխատեսումներ են անում, որ առաջիկայում նույնպես բախվելու են լայնամասշտաբ ռազմական գործողությունների, որովհետեւ թշնամին ունի նպատակ Հայաստանը հային բնաջնջելու, եւ այդ նպատակին գնում են շատ սահուն եւ արագ քայլերով։ Տիկին Հակոբյան, այս պայդրությամբ մենք պատերազմի վտանգ ունենք, թե ոչ։ Հա, այդպես մարդկությանը մեր հայացքի մնան ճնջելու այդ միտումը կա, բայց չի լինի այդպես, որտեղ մասիսը կա։ Մեր Արարատը կա, այդ բախումները գնալու են, որտեղ շարունակվում են, բայց այն չի այդքան մեծ, այնակ երբ եմ ասել, 19 թվականի վերջերին եմ ասել, որ այն պատերազմը չի լինելու, ինչ որ մենք տեսել ենք Ղարաբաղի, այն լայնապաշտաբ, սա մի կեղտոտ խաղ էր։ Ու շատ-շատերը իրենց են սահմանափակ ուղեղով, շատ եմ օրինակը բեր 200 գրամ անես բաժակի ուղեղով, ասեցի պատերազմ չի լինի։ Հիմա նորից է նույնը կասեմ, ասեր մի բան կանենք, հիմա եմ ասում, եթե ես ասեմ պատերազմ ա լինել, ինչ են անելու։ Ինձ ինքները դուք ինչ եք անելու սովորական քաղաքացին, փախնենք Հայաստանից, որ ավելի վատ ա, շատ վատ ա, հիմա թշնամուն դա պետք, որ մենք Հայաստանը լքենք, մարդ չմնաց, որ խոսում ես, ասում են, դե պայմաններից ելնելով հույս չունեն, հավատ չունեն, իսկ ինչի են ամպակորկոր ճառեր ասում, հայրենի, քողը տվեցին, ես արին են արել, մնացեք պայքարեք, որ ոչինչ չեք չանես, մեր հողը պետի շատ լինի, հողի վրա շատ պետի լինի, ծիլ պետի լինի, բույս պետի տնկենք, բուսականություն, գյուղատնտեսություն, ամեն ինչը պետք ա լինի, պատերազմը դեռ չի վերջացել, չի վերջացել, մինչև տարվա վերջ ես կրակոցները կգնա, բայց այն զոհերը, ինչը որ մենք ունեցանք 20 թվականին, ես հիմնական խոսում եմ 18-19 տարեկաների մասին, դա չի լինելու, պատերազմից հետո իբր ավարտվելա, պատերազմից հետո էլ մենք ունեցանք այդ տարիքի մահացություններ, շատ եղավ, մահեր եղավ, այդ ավտովթարները, այդ կռիվները, այդ անակահարությունները, հիվանդությունները, այդ տարիքի կար, որովհետև դեռ մինչև 22 թվականի հունվարի կեսը կտևի այդ տարիքի, քանի Լուսնային հանգույցը դուրս չի եկել երկուերակից, որտեղ 18-19 տարի մեկ այն կպտույտ կատարում, հիմա որ մարսը կմտնի Կարիճ համաստեղություն, ինքը շատ անդուր տեղ ա, դե Կարիճ ինչն ա, լավ, շատերն ասում ինչ ես տենց ասում, մի սողունի միջատի մեջ, որ թույն կանավ, ինձ կարա լավ լինի, ինձ էլ գեշու վախենալ, իրանց Կարիճի լավը ճիշտը կլինի այն դեպքում, որտեղ իրանք եկել են մաքրելու համար իրանց ընտանիքը, ցեղական հնից գենետիկական բաներ իրանք ունեն, այդ նշանիտակ ծնվածները եկել են մաքրելու, շատ բարի պետի լինեն, շատ սիրով պետի ապրեն, ինչքան էլ իրանց վատը անեն, ինքը պետի սիրի աշխարհ, մարդկություն ու կողքի հենց դեկուց վատը, այն ժամանակ ինքը կմաքրի իր անցյալ եկած ստորություններ ու կեղտեր, ինչ որ, եթե չէ իր երեխաներին կխփի, իրան կխփի, իր ընտանիքին կխփի, դիվադադար կլինի, բայց իրանք միշտ ասում, մենք բարի ենք, էլ էղի բարի, էղի բարի, եմ բարի մարդը չի գորում, որ ինքը բարի ա, հիմա մարսը Կարիճում տալիս ա նաև գերիների ծեկած ինֆորմացիաներ, ես մի քիչ բառը տգեղ բառը, ցավոտ բառը դիակների հայտնաբերում գտնել, այդ կլինի, որտև հինն ա դա, ինքը կրիմինալ շրջան ա սկսվելու, ամեն ինչի մեջ կրիմինալը կլինի, մինչև անգամ զարմանալա, որ զույգերի միջև նոր կողակին իմանա, որ իր ամուսինը հանցագործ ա, չգիտեր ու իմանա, կասկածում էր հիմա կբացվի, Նարկամանյան գլուխ կբարձացնի, ավելի բացահայտ, որ միշտեղ կա։ Դա մինչև երբ տիկին Հակոբյան։ Ժամկետներ չեմ ասում, ինքը եթե սկսել ա, ինքը գնում արդեն, ամբողջ նոյեմբերը կարելի ասել էտա, հենց մարսը մտնեք Կարիճ համաստեղությունը, դեղ էլ արևնա 23-ին հոկտեմբերի Կարիճ մտնել, ընդեղ ուրան մոլորակ կա, ես մոլորակներով չեմ խոսում ընդհանրապես, որտեղ մարդկանց տեղ հետաքրքիր չէ։ Ես այդ հարցին դեռևս կանադարնում։ Ոչ հետաքրքիր ա, ոչ էլ իրենք կհասկանա, մարդն ուզում ա
պարս մաչել ամեն ինչ հասկանա, որտեղ գեր հոգնած է բոլորի ուղեղը, գեր հոգնած է, այս վիճակ ինչ է, որ կատարվեց մեր հայ ժողովրդին, բոլորի աչքերի մեջ չարություն կա։ Այն երեխաներն էլ, այն գալուց, որ գալիս է, տեսնակ այդ երեք երեխեքը, ժպիտ չկա աչքերի մեջ երեխեք, իրանք խնդում են, բայց չեն ծիծաղում էլ աթոք, ընտանիքից է գալի։ Տիկին Հակոբյան, մի հարց էլ եւ այս պատերազմի թեման ամփոփենք, տեսեք պատերազմից անմիջապես հետո, թե պատերազմի ընթացքում էլ շատ խոսեցին, որ հայ զինվորին դավաճանել են, որ եթե չլիներ դավաճանություն, այսօր այս իրավիճակը չէր լինի։ Ձեր կանխատեսումները, դուք դավաճանություն տեսել եք այստեղ։ Իհարկե, ես որ ասում եմ, մենք շատ լավն ենք, մենք իմաստուն ենք համարվում, ու մի բար պիտի ասեմ, քանի որ ես միշտ իմ տեքստերը բացա, ու միշտ մեր, ես արմատներով երևանցի եմ ու մեր բարբարը օգտագործում եմ, մենք վյախք ենք, ու ունենք շատ լավը, որ ասում եմ դավաճան, հայը դավաճան չի, դավաճանա, եթե մենք ծովիս ծով հասել ենք մի բուր, ուրեմն ինչի համար ենք հասել, ինչի տենց եղանք, մեր դավաճանության նախանձի անպարտավանության, անպարտավանություն ահավոր է, իմ մասնագիտությունից ելնելով, այսին եթերները, հետո ուրիշներին էլ, որ լսում եմ, նամ եմ, ինչեր եմ Facebook-ը գրում, խոսում է այն մարդը, որ ինքը ոչինչ չի արել հայրենիքի համար, ոչ մի բան մեկի մատից փուշ չի հանել, որտեղ ես տեսնում եմ ովքեր են, տեսնում եմ իրը, խոսում են հայրենասիրություն, են ուռացրած շուրթերով դատարկ կամիտները, կարող են իրենց վիրավորվեն, ինչ եմ տենց ասում, դատարկ են։ Ինք իրա մորից ատենց չի ծավել, ատենց կթով չի ծավել, ատենց շուրթերով, ատենց կրսքերով չի ծավել, ամեն ինչ արհեստական ու դատարկություն է։ Ցույց են տալի տղաներն աղջիկներին, ինձ դեր, քանի որ այդ հիմնական ընտանիքները վերաբերվում իմ աշխատանքը, որ լավ, նա ես աղջիկ ուզեմ, չուզեմ, ասեմ, սրա ինչին ուզես, դատարկ, եթե մի աղջիկ առավոտ ձիրկում կարա ինքնասիրարված իրան հայլու մեջ նայ անդադ իրեն նկարի տարբեր դիրքերով, ու գցում ա Facebook-ից, այդ աղջիկներն եմ հարցել, դրա իմաստ ինչա, ինչ ես ուզում, ուզում ես ամուսնանաս, ահ, կարգին տղա չկա, ուր են այդ տղաները, իսկ դու կարգին ես, դու ինչ ձևի հարս պետի լինես, ես ինձ վերջերս մի հաղորդում տվեց ու դա շատ եմ ասում, աղջիկը, որ ամուսնանում ան ու հարս ա գնում, 3-5 տարի առնվազն դա փորձության շրջանա, պետք ապրի կեսուրի հետ, որպեսի այդ կինը, մայրը, կեսուրը տեստինք է լիրավ տան կինը համարվում, ծնող, մայր, կին և ամուսինը, ատեղի կարգու կան, չէ որ ամեն ընտանիք իր օրենքներն ունի, ատեղի կարգու կան, որ արդեն կարան գնան առանձին ապրեն իրանց համար, մի իր կոքին դեկրել, ինչ է կտենց քարոզանում, փոխանակ ասեք գնան իրան կեսուր, ինչի պետ այդքան երեխը թորներ պահի, բայց ով ասեք կեսուր թոր պահի, տատիկները թորն, տատիկները չպետքա թորներ կներն այդքան պահեն, սահմանափակ լսում են ու կարծիքներ են հայտնում, երեխան, աղջիկինը երեխա է բերում իր համար, ոչ թե տատիկ պապիկի, տատիկ պապիկները, թորնիկները, տատիկ պապիկնաները ստիմուլ են տալու, էներգիա են տալիս, բայց պետքա անկուն գիշեր անցկացնի թորնիկի համար, դի կերակրի համով բաներ, հեքիաթներ պատմի, ինչ-որ բաներ սովորացնի, մի քիչ խաղա ու տա իրա ծնողներին, վերջ, սա է, որովհետև ինչքան իր կյանքը, իր ամեն ինչը, մեծահասակները, տատիկ պապիկները թորնիկների համար են դնում, իրենց կյանքի կարճանում է, որտեղ նրանց էներգիան ուժը հա իրանք տանում են, խլում են տատիկ պապիկները, կյանքը կարճացնում են և հոգնում են, հոգնում են, 60-ից հետո հոգնում են բոլորը, թե կին, թե տղամարդ, հետո ինչի պետք է տատիկ պապիկ պահի, քանի որ ինքը տես բերել իրեն, այդ ցավերը դու ես տնքացել, երկուքի ցավը ինքը տես ունեցել, ինքդ էլ պետք է պահես, ու որ այդ թեման ասեցի հիմա ընտանիք եք ասեմ, հայրը դաստիարակում է, մայրը սեր է տալիս, բայց ամբողջ բեռը գցում են մոր վրա, տղամարդիկ, ես տղամարդկին շատ եմ պաշտպանում, տղաներին բոլորը դա գիտեն, իրանց սխալներով հանդերձ միշտ պաշտպանել եմ և կպաշտպանեմ, միշտ, ինչի համար հատկապես ես պատերազմից հետո շատ եմ պաշտպանում, ահավոր թուլացել է մեր տղամարդը, հայը, ահավոր թուլացած է, անճարացել է,
անճարությունից իրեն տալիս է խմիչքի, անճարությունից տալիս է նարկոտիկի, խաղալը, այդ որ խաղում են վիհարոները։ Ինչն է պատճառը, որ հայ տղամարդը կինը դարել է լիդեր աշխարհում, որը չի թույլատրվում։ Դա 2003 թվականից է նոր չի, ինչ մտել ենք Ջրհոս դարաշրջան, այս տարել Ջրհոսն է, կանանց դարաշրջանը, դա աշխարհով է։ Ամբողջ աշխարհում է, տղամարդը ընկավ երկրորդ պլան, դրա համար գոմոսեքսուալիզմը շատացավ։ Կնոջը տղամարդ էլ հարկավոր չի։ Պարս, շատ պարս մեխանիզմ ասում է, եթե կինը կարող առանց տղամարդ, առանց մերձեցման երեխա ունենա, արդեն դա հերիք է, հերիք արդեն։ Հիմա ես մի կողմն եմ նայում, ես միշտ մեդալի երկու կողմն եմ նայում, որ եթե մարդը մի բան ասում է, իմ ասածին համամիջի, ինքը պետք է ինձ բացատրի ինչի։ Այո։ Ես էլ իմս պետք է բացատրեմ, չէ՞։ Եթե դուք դրանով եք հենց յուրահատուկ, որ միշտ բոլորին, այսպես բոլոր կողմերին բազմակողմանի արադառնում եք։ Բոլորը պետք ասի, որ չմնա կիսատ ոչ մի բան։ Վերնագիրը կարդում են որևիցե հաղորդման, արդեն կարծիք ենք ասում։ Այդ վերնագրերն էլ ինքան հիմար բաներ են գրում, որոշ կայքեր կա, բայց նյութը, որ լսում ես, վերնագրը չի համապատասխանը։ Այդ ես ուզում եմ որպես ձեզ մասնակետ հարցնեմ, ինչի համար։ Քիառեն անում իրանց։ Վերնագրերով, այդպես կեղծ վերնագրերով չեմ առաջնորդում, դրա համար դժվար կդժվար պատասխանել։ Իմ անունը շատ են շահարկում, շատ են շահարկում, որտեղ ինձ ես չեմ նայում, ընդհանրապես չեմ նայում ոչ մի բանը։ Ասում են, չէ՞, Տիկին Հակոբյան, խոսում են լավի մասին, ուրեմն դուք այնքան լավն եք, որ խոսում են ձեր մասին։ Հա, ասում են, փաշետևից փաշետ են անում, ես չեմ թողնում, կի՞ չէ, բայց ես բոլորովին ուրիշ բաներ եմ խոսում, ու դա գիտեք, բոլորը Հոշչյանի մոտն են, բաց TV-ն ու Արեգը, բոլորովին ուրիշ բան եմ խոսած, իմ նկարներն դեկա դնում են իրանց էջին, ուրիշ բան են գրում։ Քանի անգամ ես նրանց գրել եմ, որ մի Արեգ YouTube-ին ենք բողոքեր փակել, ընդ մեկը չեմ էլ հիշում, որ մեր չի կարելի դա, ճիշտ բան չէ, դա գողություն է։ Իդեպ Տիկին Հակոբյան, ուզում եմ հենց անդրադառնամ այդ չարությանը, անտարբերությանը, տեսեք 44-օրյա պատերազմից հետո, այդքան ցավից, այդքան կորստից հետո թվում էր, թե մենք պետք է համախմբենք եւ միասնաբար կարողանանք կանգնել մեր հայրենիքի կողքին, մեր մայրերի, քույրերի, եղբայրների կողքին, ովքեր մեծ կորուստներ են ունեցել, բայց ցավոք տեսնում ենք լրիվ հակառակը։ Մարդիկ անտարբեր են դարձել, չարությունը, նախանձը, մեկը մյուսին, այսպես ասած, չտանելու այդ մոլուցքը արդեն հասել է գագաթնակետին։ Ինչով է սա պայմանավորված, Տիկին Հակոբյան, եւ ինչ անել, որպեսզի կարողանանք ժամանակին կանգնել։ Նախ մեր հայ ազգին ոչ մի պետություն չի օգնել, չի օգնի երբեք։ Մենք ոչ մեկից ոչ մի լավ բան չսպասենք, օգնություն չսպասենք։ Պատմությունից թող կան, ռուսը միշտ հասել է վերջում։ Ոնցով հոկտեմբերի 27-ին որ եղավ, վերջում սպանեցին, դիակները փրեցին, գետնին նոր ինչ-որ ռուս է հայտնվում, որտեղից որտեղ, որտեղյան որտի մի կարան մորդի։ Չարությունը կակատնակետին, աշխարհով, աշխարհով է դա։ Բայց մենք հայերս միշտ տարբերվել ենք, չէ՞, մեր հյուրասիրությամբ, մեր համեստությամբ, մեր կամեցողությամբ, բայց այսօր հարուստ ու աղքատը շատ է երևում, մնախաշխարում էտ Հնդկաստանը տենց է, ոնց որ մի մայթին հարուստն ապրի, ես մի մայթին աղքատ ապրի, երևում է, փնթին ու մաքուրելի երևում է, բայց մեզ մոտ շատ հագեցավ ես 30 տարիներին, ահավոր անարդարություն էր գնում, ահավոր անարդարություն, ինչ-որ մարդիկ հարստացան, որ չարացավ էն մյուս մասը, հետո շատ ուզում եմ ես բանը մարդը մի քիչ խորը մտածի, երբ այդ հեղափոխություն եղավ, տեսեք հրապարակում այն ոնց որ ժողովրդն ասում ասեղ գցելու տեղ չկար, մարդիկ ուրախությունից լաց են լինում, զույգեր եղավ, ամուսնացան երիտասարդներ, ամբողջ հայ ժողովրդը աշխարհի աշխարհի ոտքի կանգնեց ուրախությունից, ոնց էին լաց լինում, ինչի համար։ Ուրեմն նշանով ախոր պարզ ամեն ինչ, այնքան պարզաբանության մեջ մարդ ինքը բարդացնում է,
Անցավ եմ, ոչ մեկի դուրը չի եկել, չէ, հագեցել են արդեն, այդ ամեն անարդարությունից, հիմա կարող Փաշինյան չգիտեմ Պողոս լինել, դա նշանակություն չունեն, հինգ կլանը, բայց ինչքան ցույցեր միտինգներ աղել, էլ ուզեցել են, պայքարել են, այս հինգ կլանը հանեն, դումբիկանորը խփել են, սպանել են, ապրել են, պատերազմը նայեք, շատ-շատ բաներ ընդեղ եղավ, ինչքան մարդկանց բանտերը մցրեցին, ինչքան մարդիկ կորան, անվերադարձ չգիտես ուր են, ինչ են, Եթե այդեն տարիներին էր ինչ որ եղավ, ով գլուխը բարձրացնում էր, խփում էին, ով գլուխը բարձրացնում էր, սպանություններ եղավ, ասացին ինքնասպանություն եղավ. Հոգնել էին մարդիկ այդ ամեն ինչից ու դրա համար ուրախացան այս պայքարը, որ եղավ. Հետո ես այդ ուզում եմ ասել, որ ճիշտ հասկանան մարդիկ, երբ Փաշինյանն ընտրվեց, բայց Փաշինյանը ոչ իմ ազգականը, ոչ էլ իմ սիմպաթիան, ես բարձրացնում եմ. Ես ուղղակի կասեմ, որ ինքը ազնիվ է, ինչ կուզենան իրա մասին կասեմ, ես իր այդ ոչ մի բառ չեմ էլ փոխանակել, կարասկոպի ձերնելով ասում եմ, մինչև անգամ իր ընտանիքից ես իրեն զատում եմ, առանձին եմ դնում, առանձին կերպար, ընտանիք հետ գործ չունեմ, իրան եմ ասում, չնայած ընտանիքին էլ փնովում են, հիմար բաներ են դուրս տալիս. Ինչ ապրումների մեջ է այսօր Փաշինյանը Տիկին Հակոբյանը? Շատ վատ, ես նայում եմ իր աչքերին ու հիմա ինչ առաջվանում չիմա, ես չեմ տեսնում դա։ Իրան պահում է իր աստվածաշունչը, որտեղ ես գիտեմ, որ ինքը կարդում է շատ լավ, միջև ընտրվելը դեպուտատ էլ չէր, ինչքան հիշում եմ այդ ժամանակ հարցազրույց կար իր հետ, ես ուզում ինչքան հավատքով է տվել։ Այդ ժամանակ ոչ պատերազմ կար, ոչ կորոնա կար, ոչ էլ գիտեն, որ պետք է այդքան զոհեր լինել, ոչ էլ հող հանցնելու, չնայած ինքնաթափ ասում էր, որ հողերը հանցնել են, ես կամ գումարի տեղ, բան ինչ որ խոսում էր այդպես։ Էլի նորից գնաց փախարակում իր վրա, ինչի համար, ինչ ասես ասեցին էլի, որտեւ հիմա տեսեկել են մարդիկ, պահլտես, կնոջն է անգնաց տարավ առաջի լեզին։ Ու ճանաչված մարդիկին ասում, բայց դու կլիր աշխատանքը չգիտեք ինչ կանի, լավ կանի, վատ կանի, ոչ մի բան չգիտեք, չէ մենք գիտենք ինչը, բայց կարողան լավ են, արդեն չարությունը գնում իր, ես ասել եմ մի անգամ, հիմա էլ կկրկնեմ, Փաշինյանը որ եկավ, պատերազմ հայտարարեց կոռուպցիայի դեմ, այս էր, որ շատերի դուրը չեկավ ու դրսում գտնվող շատերի գործարար մարդկանց էլ դուրը չեկավ։ Զայրանում եմ, գիտես, դրա համար եմ այդպես խոսում, շատ անարդարությունը հավոր իմ վրա ազդում է, ես ընդհանրապես հումորով մարդ եմ, միշտ հաղորդում եմ, ես հումորներ եմ արել, ես հիմա իմ հումորս գնալով կորում է, այսքան սահմանափակ մեր ժողովուրդը, ինչի է այսքան սահմանափակ, ես ինձ հարց եմ տալու, միթե մենք այդքան չար ենք, այո, միթե մենք այդքան անգրագետ ենք, չէ որ մենք իմաստուն ենք, այո, ուր է մեր իմաստությունը։ Ես եմ անընդհատ կրկնում, որ մենք երկրի աղն ենք, այո, հայ ընտրված այր ամեն ինչով, ինչի են այսքան սահմանափակ, մեր ժողովուրդը լավ կլինի, երբ որ գիտելիք ձեռք բերի, այս տարի 21 թվականի գիտելիքի կրթության նորարարության տարի համարվում, հաջորդ տարի այս ամեն ինչի բացահայտման պատասխանների ձուկ համաստեղություն ենք մտնելու, որտեղ իրավունքն է, իրավունք, օրենք, չորս օրենք պետի լինի, առաջինը դա տեզերական օրենքն է, որը չես կարող խուսափես, չես կարող, ոչ մի անհատ չի կարող, տեզերքից եկած, այսինքն գալու է պատասխանատվության պահ, այո, օրենքն աշխատելու, ով որ օրենքը շեղվեց, թեքեց, որտեղ ծուկը ինքը լպստուն է, ինքը կարա պլստա դուրս գա, վերևի համար գաղտնիք դեր չկա, հարվածը ստանալը, իրավական օրենք, հոստիկանություն, դատախազություն, եթե ընդեղ կեղծիքներ, սխալներ, անգրագիտություն նեղերը, հարվածուն են իրանք։ Աստվածաշնչյան օրենքներ, որը հոգևոր ենք համարում, և մարդկային մեր օրենքները, որ մարդը սենց մտածում է, մեր մարդկային օրենքները, բնությունից եկած օրենքներ, բնական օրենքներ, դա էլ, բայց քանի որ ուղեղները հիմա շատ-շատերը չգիտեմ ինչով է լցված, այդ մարդկային օրենքներ են, հինը ջնջվում ա, որտև ասեց ես 21 թվականը դարաշրջանին ա հավասար գնալու ջեր հոսի, որ առաջվա մտածելակերպը վերջանում է, որը մենք սովոր չենք, հենց կորոնան դրա համար տվեց, որ մտածելակերպը վերջանա առաջվային, հինը չտոպենք, առաջ պետի գնանք։
Այս հիվանդությունը կորոնայի գնալով կմարի մյուս տարի, այս տարի դեռ կշարունակվի, բայց այս կվերջանա ուրիշ մի հիվանդություն կսկսի վարակի, դա վեներական հիվանդություններն են, որովհետև 2022 թվականը, որտեղ հիմա էլ կա, ուղղակի այն ժամանակ ավելի բաց կլինի, որը սերունդի վրա է ազդելու, հիմա էլ անառակությունը շատ է, այլ ասերվածությունը շատ է, ես լսեցի, որ արդեն սպիտ կա, չգիտեմ ինչ կանով, բայց որ սիֆիլիսը կա, հղիկանական, որ սիֆիլիս են, հիմա ամեն ինչ խառնվել է իրար, ես դրանից ավելի եմ վատ տանում, այդ որ իմանում եմ դա, քան կորոնայից, որովհետև սերունդ պետք է ծնվի, հրաշալի երեխաներ են ծնվելու, որ պետք է շարունակի մեր ցեղը, հայոց, մեր ազգը, մեր գենը պետք է շարունակվի, այն ինչը որ կորցրել են, ավելի գեղեցիկ, ավելի իմաստուն, ավելի խորը, ավելի գիտելիքով, տաղանդավոր երեխաներ են ծնվելու, բայց քանի որ ձուկը երկուսն է, մեկը կոմանա, մեկը ինքը, մեկը կյանք, մեկը մա, այնի կողմը վատը կարող է լինի, հիվանդությունները, որտեղ աուտիզմը որ շատացել է հիմա երեխեքի մոտ, կարող է արատներով ծնվեն, ձերքի, աչքի, ոտքի, վերջույթները լինեն, այս հիմա որ ասեմ, չգիտեմ, արդեն ախոր պարս տալիս է այդ ամեն ինչը, գիտությունը դա բացատրում է, անեցքների պատճառով ամեն ինչը։ Ի դեպ, անդրադառնանք այդ անեցքներին, տիկին Հակոբյան, մենք շատ ենք լսում առօրյա կյանքում, որ տես անիծեց իր անեցքը տեղ հասավ, կամ թուխտուգիր ասվածին, առհասարակ կա այդ թուխտուգիր ասվածքը, ասվածը և ինչ ուժ ունի առհասարակ անեցքը։ Անեցքը ես համարում եմ զսպանակ, սպիրալ, բերանեցու դուրս է գալիս, ինքը հետ է գալի, այսենց գնում, դրտրալ են, գալի կպնում է քեզ, դե ստեղիտ է կպնում, ոտքի չի կպնում, ստեղիտ է կպնում, որտեղ բերանից դուրս է գալի, իսկ ստեղն ինչն է, քո հոգին է, քո մարմին է, քո սիրտն է, քո երեխաներն է։ Այսինքն այն ինչ դու անիծում ես, կամենում ես, հա, չակերտավոր դիմացինին փոխանցվում է, իսկ դիմացինին էլ է, մի մոռացեք, ասում եմ, նա մեզ տեսնում ես քեզ, ամբողջ աշխարհը համարվում է ծուր հայլիների թագավորություն, շատ եմ այդ բանն ասում, միշտ կասեմ այդ բանը, միջև գլուխները մտնի, թող ամեն ոք իր հետ լինի անկեղծ ու ազնիվ, նայի հայլուն, ամեն կամ իրիկուն կամ առավոտ, քնելուց առաջ կամ նոր լույսը բացվելուց, նայի հայլուն շատ անկեղծ լինի ինքներ հետ, մեկ այրեն ոչ ոք չի լսում, ինքներ հետ խոսում է, ու շատ իր հայացքի մեջ նայի, ամբողջ էտ իրա գիտակից կյանքը որ կա, տեսնինք ինչ էր արել, ինչքան ստոր բաներ այնք արել, խոսել, մտածել, բայց կորում է, ես հայրենասեր եմ, ես արդար եմ, ես ազնիվ եմ, ես ոչ մեկին վատություն չեմ արել, իմ վերջին շորն եմ տվել, իմ վերջին հացն եմ տվել, հիմարություն է, որ քո վերջին տաս, Աստված քեզ ա տվել, քեզ պահի, այլ օգնի նրան, բայց քո վերջին եմ իտվել։ Իսկ ինչ կասեք տիկին Հակոբյան թուխտուգրի մասին։ Թուխտուգիր գոյություն ունի, թուխտուգիր գոյություն ունի, ազդում է այո, բայց քանի որ հայոց աշխարհը մոգեր չունեն, մենք շամաներ չունենք, շատ են կրկնում դա, մենք չենք կարող լրիվ մաքրել դա, անում են, այո, անում են, մենք գտնում են, կան պայծառատեսներ, որոնք տեսնում են որտեղ, իբր գտնում են, հանում են, բայց մաքրել տակ են, ինչ բառով ասեմ, լաքան, չեն կարող մաքրեն, որտեղ անգրագիտություն կա, ու մենք չունենք, այդ ռուսները շատ ունեն, արաբներն ունեն, ուկրաինացիք ունեն, թաթարները ահավոր ունեն, մենք չունենք, մերը հմայիլն է հայերին է, այս թուխտուգրից ոչ թե վազեն վհուկների մոտ, էտել ես պետք ասեմ, կա վհուկ, կա կախարդ, վհուկը դա վատն է շատ, չարն է, վեդիմա, ոչ թե վազեն իրենց մոտ, որ արհեստական չգիտեմ ինչ էր ստեղծեն, օգնեն, որ դու ճահիճից դուրս գաս, դու ընկնելու ես, բայց ինչով ենք այդ քեզ ճահիճից անում, իր կախարդությամբ, այդ ռիտուալներով, իսկ ինչ կանով գիտես, որ դա ճիշտ ես դու անում, ու հենց այդ մարդիկ վատ վիճակում են, ովքեր տենց բաներ են անում, այդ 22 թվականը շատերի ձեռքը կարող է կոտրվի, ովքերը տենց բաներ են արել,
Սասը չէ վերջույթների հետ կապվում է։ Իսկ այսօր անում են տիկին հակոբյան, այսօր անում են կան մարդիկ։ Անում են, շատ են անում։ Ինչ շատ են դիմում այդ հարցեր, հետո կարասկոպի ցույց է տալի, որ այդ մարդ ընդունական նման բաների կամ արել են իրա վրա կամ կմաքրվի թե ոչ։ Այսինքն ցանկացած մեկը կարող է իր ներքին էներգիայով ինչ-որ մեկին թուղթուղ իրանել։ Այն մարդիկ, որ ասում ես, եթե չավատաս չգտնի, սուտ է, լավ էլ գտնում է։ Տղամարդիկ ավելի շատ են հավատում, քան կանայք։ Իսկ ինչ անել տիկին Հակոբյան, որպեսզի ներքուս դու, այսպես ասած, պայքարես այդ չարիքի դեմ, այդ թուղթուղի դեմ, որպեսզի դու կարողանաս ի վերջո, ինչպես հեքիաթներում են ասում, բարին հաղթի չարին։ Ինչ անել։ Գիտեք, ինչ շատ ենք ասում, աղոթք, աղոթք, ամբողջ ազգը աղոթում է, ամբողջ աշխարհն աղոթում է, այդ աղոթքը միշտ էլ եղել է, բայց կործանումները, երկրաշարժները, մահերը, հիվանդությունը միշտ էլ կան։ Մարդը, որ հասկանա այդ ամեն վիճակից, Աստու գաղափարը, որ հասկանա, ոչ մի բաներ իրեն չի գտնի, իսկ դա սեր է նշանակում, սեր ու բարություն։ Եթե դու գիտես, որ Տերը կա վերևից ու քեզ սիրում է, ծնողը, ծնողը ոնց կա երեխու վատը կամենանի, դու իմացի, որ քո հայրն է վերևից քեզ նայում ու սիրում, ու քո պաշտպան ամենամեծ, քեզ չի գտնի ոչ մի բան։ Չի գտնի, իրոք, մի թեթև մատդ փուշ կմտնի, դու կտեսնես ու կհանես, բայց գերան չի մտնի։ Իսկ մեր հայրեն ես կասեմ, քանի որ այդքան ասում, բա որ կա չարություն, բա այսքան բան է, բա թուրքը, բա էս, բա ինչի սենց։ Աղոթքը դու քեզ համար ես անում նախ առաջինը, ու շատ լավ կլինի, որ ներս է շնորհալի կարդան, որովհետև այդ 24 տունը, որ ամբողջ մի 24, այդ օրվա ժամն է, 24 ժամ, ամբողջ մի օրվա աղոթքն է, ինքը պահում է քեզ։ Շատ զորեղ այդ, ես ավել եմ տեղ տալի բոլոր այդ մեր սրբերից, հիմա չգիտեմ, որ ինչպես կընդունի, աղոթքներից ներս է շնորհալու հավատով խոստովանում եմ։ 24 տունը ամեն տունը շատ խոր է իմաստը պահում, պահպանում, ու քեզ կպահի ամեն չարից ու փորձություններից։ Տիկին Հակոբյան, մենք գիտենք, որ նաև մեր հայ ժողովուրդը նարեկացի է շատ կարդում։ Շատ եմ ասում, հանեք ձեր բարձիտակից, որտեղ նարեկացին բարձիտակ դնելու համար չի։ Մատյան ողբերգության, այդ է մեր նարեկացին, ողբ, լաց, բողոք, ինչի, կողքից էլ դուդուկ, բայն որ ասում ա զուռնա հնչեցրեք, շփոր, զուռնա փչեք, շփոր հնչեցրեք, դհոլ զարկեցեք, պարեք, երկեք, մեր պարերը տեսեք խմբակային իրար մեջքի ուսուսի տված ինչքան ուժեղ ա, այդ միասնականությունն ա պետք մեր հայ ժողովրդին, սիրով, հավատով, ոնց որ են առաջի պատերազմի նեղա, որ անեցքներ չկար, այնտեղ մի քանիսը կեղտոտ բերան էր, մարդու բերան է, որ կեղտոտ է, կեղտոտ է, ինչ ուզում ալ լինի, եթե մարդը չարա, չարա, ինչ ուզում ալ լինի, ինչ էլ անես, ինքը կբողոքի բողոքականները։ Եթե այն առաջվա նման մենք միասնական լինենք, որտեղ հայ ժողովուրդը համարվում է էքստրեմալ իրավիճակների ժողովուրդ, մենք միասին ենք, այս միասնականությունը կորել է, այստեղ Փաշինյանը չի, այդ մենք ենք, մեր դեմքը բացվեց, այս եղա, որ մեր դեմքը բացվի, ու գոնե հանուն էին զոհերի, որ մենք ունեցանք 18-18, գոնե հանուն իրենց հոգիների, մենք պետք է այս չարը վերացնենք, որովհետև այդ մայրերը, ովքեր կան, որոնց եթե շատ եմ զրուցում, իրանց տղաներն էլ իրանց երազներում չեն գալիս, առաջ գալիս են, չեն գալի, հիմա գնացել, խռովել են, որտեղ տես շահարկում են իրենց անունները, որ շատ վատ է, շատ, մարդիկ կան տներ են առել արդեն, մեքենա են առել, թարթիչներ են դնում, սկավոր մայր, տատուներ են անում, սկավոր մայր, անունը շահարկում են ու անիծում, փնովում, անիծում։ Երաբլուրում ընդեղ չկա ոչ մի բան հիմա, պետք չի այդ բանը, ճիշտ չի, հիմա կասեն այդ ինչ եք խոսում, ընդեղ ոչինչ չկա, ոչ մի բան վերելն են իրանք, այդ մայրերի, ճիշտ է, աղոթքն է իրենց համար, որպեսզի իրանց երեխեքը սնվում են այդ աղոթքով, հոգին գոյություն ունի, հոգի գաղափարը կա, որովհետև երազորդը շատ պարզ բացատրվում է։ Իսկ տիկին Հակոբյան, ինչ կասեք ճակատագիր կոչվածի մասին, մենք հաճախ ենք
բախվում այդ ճակատագիր կոչվածի հետ, երբ օրինակ առողջ մարդը կարող է դուրս գալ փողոց եւ ընկնել մեքենայի տակ, ասում են դա ճակատագիր էր։ Իրան բախնել է դες ձեվարտասարը։ Այսինքն չկա ճակատագիր կոչված։ Ճակատին ոչինչ գրված չի։ Մարդը դες ծնվում է, ես չեմ ուզում ասեմ կոդավորված, ես չեմ ուզում մարդուն ասեմ կոդավորված, ինքը ծնվում է այդպես, արդեն մոր արգանդում ինքը արդեն ձևավորված է, դա մոր մտքերից է գալի պորտալներով։ Ճակատին ոչինչ գրված չի, ճակատը բացես այնտեղ կտեսնես ուղեղ եւ կտեսնես մեծատար եսը, այդ եսն է։ Իսկ ինչ ասես։ Իսկ այդ ես էգոիզմն է։ Էգոն է, որ մարդուն շատ բաները ես իմս, ես իմս, ես։ Ձերքումն է, մարդ մի հնդիկի ասեցին կարած բախտս կուշակես, ձերքը փակեց, ասեց գնա քո բախտը քո ձերքն, այո։ Այն Թումանյանի հիմար մարդը կա, որ գումերը բախտի հետևից։ Թվանթատ կարդա։ Որ Աստված ինչու ուղղություն է տալի, վերջում գալի իրան։ Իսկ ինչ ազդեցություն ունի Տիկին Հակոբյան նորածնի հետագա կյանքի վրա, մահացած տատիկի, պապիկի կամ հորեղբոր, մորաքրոջ անունը, որին շատ են սիրում, որը շատ թանկ մարդ է եւ որոշում են նորաստեղծ ընտանիքները, որպես իրենց բալիկի անունն էլ դրվի այդ մարդու անունով։ Հետագայում արդյոք այդ երեխան կրում է այդ մահացածի ճակատագիրը։ Այո, չի կարելի, ճիշտ չի։ Կա շատ, որ ասենք տնում են ապահոված հաջողակ մարդկանց անուններ, ասենք հորողբոր անունը դնեն, որ ինքն էլ այդպես լինի, մարդը մահացավ, իր հաջողությունը հետը գնաց, վերջ։ Պապիկի, տատիկի մեր հայերի մոտ շատ կան, այդ Կովկասի ժողովրդի մոտ կա տենց պապու տատու անունը դնելու հիշատակը վառ պահելու համար, դա այդքան ճիշտ չի, որտեղ նա իր ճակատագրով էր արդեն, այդ մարդը ճիշտ չի։ Ես շատ եմ ասել, ավելավ այդ տանը, եթե փոքր երեխեք կան, քուրիկ եղբայրեք, իրենցից հարցնեք, ինչ տնենք մեր քուրիկ ապերեկի անունը, իրանք միշտ տնում են իրանց մանկապարտեզի լավ ընկերոջ կամ ընկերու անունը։ Դա ավելի մեղմ լավ է, շատերը լինում է, որ նա, եթե բժշկն է փրկել, օգնել, բժշկի անուն են տնում։ Անունները շատ կարևոր է, շատ, ու պետք չի այդ զովասների անունները տնել, ճիշտ չի, ճիշտ բան չի, դա էլ ճիշտ չի, հետո գերեզմանների այդ շիրմաքարերի նկարները, որ դնում են, դա էլ ճիշտ չի, շատ սխալ բաներ կա, շատ, ինքան սխալ բաներ կա, դա գալիս է մարդկային տգիտությունից, որը դա է աշխարհը կործանում։ Մահացածների նկարները չի կարելի կախել, հատկապես այն նկարները, որ գերեզմաներից են բերում, դա էլ ճիշտ չի, ինչի ճիշտ չի, որտեղ հոգուն հանգիստ չեն տալիս։ Մենք իրավունք չունենք, ինքը պտտվում անդադ։ Երասներում տեսնում են խռոված վիճակում, ինչ որ մի բան կիսած, զայրացած, մենք պետք է թողնենք, որ իրեն գնան։ Այդ ինչի՞ որ գնում գերեզմանուել մոմ են վառում կամ ինչ որ մի բաժակ, մի բան տանում ես, այ գերեզմանից ոչ մի բան չի կարելի տուն, լուցկին թող մնա, բաժակը թող մնա, բայց նկարը բերում են։ Շորերը, բան ինչ որ ես գիտեմ, արդիկ պահել են պահարանում իրենց մահացածների, պապու շորերը կա կախած, հարցնում եմ, ինչ ես պահել։ Չգիտեմ, չենք թողում փաստորեն այդ կերպ, որպեսի հոգին, այո, հոգին հանգիստ չեն տալի։ Հիմա մեծահասակը պահել ան, թե հիմա հարցն է կամ ավելի երիտասարդ ինքը չի հասկանալու, ինքը շպրտելու է, ավելի վատ վատ են շպրտի, իսկ լավը, որ իր հետ տնեն տանի, ննջեցալն էդ ինչը, որ իր երերն է, որտեղ էդ էլ կացում է իր սիրած ինչը, որ ինքը սիրում է, հետը տվեք թող տանի։ Հետո այդքան էլ ես չեմ համարում, որ այդ շորերը տան ինչ-որ մեկը հագնի, այդ էներգիան փոխանցվում է, փոխանցվում է էներգիան, ճակատագիները այդպես էներգիա, ամեն ինչ էներգիան, ամեն ինչ ինչ կատարվում է, մի փոքրիկ բան կարդամ, հա, ամենաուժեղ լացը, դա այն լաց, մորը կանչելու ցակուկի լացն է, կենթեի կենթանական աշխարհում նայեք, թե այս ֆիզիկական աշխարհում մեր մարդկային է, որ երեխա ոնց է ճվում, իր մամային ուժը է ճվում, որ գալիս է աշխարհ, այդ ճվոցն է, այդ է ամենաուժեղ լացը, երեխայի ձերքի տակ դրված, ձերքի տված մենք պետք ապրենք բարիությամբ և սիրով։ Ես ես դիտավորյալ, ես ամեն ինչը սենց վրասները հանել եմ, բոլոր իմ հաղորդումների ինչ կա, ես ինքս վերնագրեր եմ դրել, ուզում եմ ամբողջ այդ վերնագրերը կարդալ։ Մարդ քայլում է իր կյանքը իր հետ տանում է,
Ես է նույն ճակատագրի մասինը, հարկավոր ակտիվ ապրել, որ չծանձրանաս ապրելուց, իսկ հիմա մարդիկ շատ են ծանձրանում, հոգնել են, ահել ճահել բոլորը հոգնած են, ու միշտ իրենց սխալը, իրենց մի բանը չկատարվել է, սխալը չասեմ, եվ որ իրենց մոտ ինչ-որ մի բան չի ստացվում, թե անձնականում, թե աշխատանքի, մեր ազգի մեջ այդ վատը, այդ շատ վատը, մեղադրում են ուրիշին։ Միշտ մենք մեղավոր ենք փնտրում, այն հայլին հենց էտա, որ ազնի վեղի դու կես էտ, ու տես ինչքան դու սխալ բաներ ես արել, վերջում կտկես էր ես էտ։ Եթե մարդը ազնի անկեղծ եղավ իր հետ, տկելու է իր ես է։ Բոլորը պետք է դանային, դու կտեսնեն ինչքան ամեն ինչ կնկնի տեղի, կամաչին, եթե հարկ ամոթ ունեն։ Տեսնում ենք ուղեղով, նայում ենք աչքերով, ուղեղը վերցնում այն ամենը ու մաքրում է, ամեն վատը, լինի ֆիլմ, գրականություն, երաժշտություն, ամեն ինչ, ու մարդիկ տաղանդավոր ծնվում են, չեն դառնում տաղանդավոր, այսքանը, ես կուզենայի, որ մեր ժողովրդի մեջ սերը արթնանա, որովհետև եթե պարկում ես անկողին, մերձենում ես, ինչի համար, ինչ ես մտածում են ժամանակ, պարկեմ անկողին, որ երեխա ունենամ, թե հաճույք ստանամ։ Են ովքեր երեխա երկար ժամանակ չեն անում, ամեն չունեն, ամեն պարկելու ստա են մտածում, բայց տենց չի լինելու տա, տենց չի լինելու տա, տարիներով իրանք չունեն երեխա, դե թո լինի, ամեն անգամ հետ են մտածում։ Անկող իմ պարկել է, քանի որ իմ թեման ընտանիքն է, ու այդ հարցը շատ եմ բարձրացնում, մարդը, որ պարկում անկողին, հաճույք պետի ստանա իր համար, հաճույք ստանա, ոնց ես ուտում, ասում ես ինչ համով է, ես ինչ լավնը, դու բավարարվեցիր, դու հաճույք ստացար, ոչ թե դիմացին ինտաս, ես էլ է տենց մտացեմ, դու էլ է տենց մտացես, նա էլ է տենց մտացես, պատկերացրեք ինչքան լավ բանալ լինամ շրջանը, ու իմանանք, որ տերը վերևից բոլորիս տեսնում է, լսում է, և ամենքին իր չափով տալիս է, ու բոլորին ինքս սիրում է, նայեք այս է, այս ինքն է, այս ժողովուրդն է, ինքը չի զանազանում, ոչ ոք երկու քիթ չունի, վեց հատ գլուխ չունի, այն վհուկին կուզեք կվերցնեք, կախարդին, թե գուշակին, թե չգիտեմ զինվորականին, թե ում ուզում եք մարդա, որ եկել այս աշխարհ, մեզ կան պուճուր ծորենի հատիկից, ու ինքը դարել այս կան աճել, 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 մեծացել։ Սիրո շնորհիվը, որովհետև այդ արևի լույսը, որ ընկնում ու ծիլը տալիս է, դա սերն ու ջերմությունն է, որ մենք իրար պետք ատանք, որը որ չկա, որ մեր ժողովուրդը ապրի ու այս հողի վրա ապրի, ու հայրենիքը չլքեն, թող չլքեն ու սուտի փուտի հայրենասիրություն չգոռա, Աստված բոլորիս հետ։ Շատ շնորհակալ եմ Տիկին Հակոբյան այսքան ջերմ, բովանդակ զրույցի համար և այն դրական էներգիայի համար, որը փոխանցվեց այս ընթացքում ձեզանից ինձ, շնորհակալ եմ։ Ես էլ շնորհակալ եմ։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր հայտնի աստղահոգեբան Լյուսե Հակոբյանը։